Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց են ունեցել։ Հայաստանի կառավարության հաղորդագրության մեջ նշվում է, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի քննարկման ժամանակ Պուտինն ընդգծել է առաջացած բոլոր խնդիրները կառուցողական եղանակով կողմերի եւ ռուս խաղաղապահների միջև սերտ շփման եւ փոխգործակցության լուծման անհրաժեշտության մասին։ Արցախի առողջապահության նախարար Սամվել Ավետիսյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Ավետիսյանը նշել է, որ պաշտոնից հրաժարվելու միակ եւ անմիջական պատճառն այն է, որ իր պաշտոնավարման ընթացքում առանց իրեն տեղյակ պահելու Արցախի առողջապահության նախարարի պաշտոնը ստանձնելու առաջարկ է արվել մեկ այլ անձի։ Ավետիսյանն Արցախի առողջապահության նախարար էր նշանակվել դեկտեմբերի 21-ին, նա Ռուբեն Վարդանյանի պաշտոնավարման ժամանակ նշանակված 4-րդ նախարարն է, որ ազատվել է նրա ազատումից հետո։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ելույթ է ունեցել Բահրեինում միջխորհրդարանական միության վերաժողովին եւ նշել է, որ Լաչինի ճանապարհը քաղաքացիական եւ այլ տրանսպորտային միջոցների համար անհասանելի է 2022 թվականի դեկտեմբերի 12-ից եւ արգելափակված է տասնյակ ադրբեջանցի գործակալների կողմից, որոնք կողարկվում են բնապահպանական ակտիվիստներ անվան տակ։ Լեռնային Ղարաբաղում բնակվող շուրջ 120 000 էթնիկայ մնացել է առանց առաջին անհրաժեշտության ապրանքների եւ ծառայությունների։ Նրանք զերկված են կենսական նշանակության դեղորայքից եւ բժշկական օգնությունից, էլեկտրային էներգիայի և գազի մատակարարման խափանումները հանգեցրել են սարսափելի դժվարությունների։ Հայաստանի արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանն այսօր ազգային ժողովի հանձնաժողովում քննարկման ժամանակ հայտնել է, որ 2022-ին ապօրինի ծագման գույքի բռնագանցման համար 21 հայցադիմում է ներկայացվել 296 գույքի 52 միլիարդ դրամի պահանջով։ Նախարարը նաև նշել է, որ նախարարության 2022-ի թերացումը հիմնականում թվայնացման ոլորտում է։ Մինասյանը նաև հայտնել է, որ իրենց ծրագրերով առաջին հայցյանի դատավորների աշխատավարձերը կբարձրանան, կավելանա դատավորների թիվը։ Լրագրողները Մինասյանին հարցրել են, թե ինչու նրա կենսագրականում նշված չէ, որ նա եղել է հանրապետական կուսակցության անդամ։ Մինասյանը խուսափել է այդ հարցին պատասխանելուց։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճռի հիմքով վճռաբեկ դատարանը բեկանել է 10 տարի առաջ կայացված դատական ակտերը վճիռների համաձայն Հայաստանի քաղաքացիների նկատմամբ ենթադրյալ անմարդկային և նվաստացուցիչ վերաբերմունքի ծուցմունք տալուն հարգադրելու գործով Հայաստանը արդյունավետ քննություն չի իրականացրել։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հայտարարել է, որ վերացական երազանք իշխող կուսակցությունը թույլ չի տա երկրում երկրորդ ռազմաճակատ բացել ընդդեմ Ռուսաստանի։ Նա նշել է, որ Ուկրաինայից մի քանի տասնյակ մարդ է եկել Վրաստան և դիմել է նրանց, որ պատրանքներ ու ակնկալիքներ չունենան, թե Վրաստանում ինչ-որ բան տեղի կունենա։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի առողջական վիճակը ծայրահեղ ծանր է։ Սաակաշվիլին հիվանդանում է, որ նրան ծանր վիճակում տեղափոխել են բանտից բժիշկների կարծիքով, քաղաքական գործչին սպառնում է մի քանի ներքին օրգանների անբավարարություն։ Թուրքիայում փետրվարի 6-ին տեղի ունեցած ավերիչ երկրաշարժերից հետո հետցնցումները շարունակվում են Հաթայի նահանգում, այսօր 4.4 մագնիտուդով երկրաշարժը տեղի ունեցել։ Ցնցումները գրանցվել են տեղական ժամանակով առավոտյան 5:23-ին։ Մեկ այլ 4.5 մագնիտուդով երկրաշարժ Թուրքիայի արևելքում գտնվող Մալացիա նահանգում է տեղի ունեցել։